Ողջույն բոլորին, ուզում եմ ձեզ ներկայացնել այն ժամերը, որի ժամանակ չի կարելի ոչինչ անել։ Հունվարի 26-ից մինչև փետրվարի 1-ը ընկած ժամանակահատվածի համար։ Այս ժամերին չի կարելի ոչ մի կարևոր գործեր անել, քանի որ մոլորակների դիրքը բացասաբար կարող է անդրադառնալ ձեր սկսած գործերի վրա։ Ժամերը կնշեմ Հայաստանի համար։ Եթե մարդիկ կլինեն, ում կհետաքրքրի հստակ ժամ այն երկրում, որտեղ որ նա բնակվում է, ապա այդ հարցերին կպատասխանի ադմինը։ Կարող եք գրել իրեն, մեկնաբանությունում կգտնեք համարը, բայց եթե նշեք հստակ օր եւ երկիր, եւ իհարկե պետք է լինի նշածս գործերը, եւ դա միայն խորհրդատվությամբ է լինում։ Եվ այսպես ինչ չի կարելի անել նշածս ժամերին։ Այդ ժամերին չի թույլատրվում ձեռնարկել ոչ մի կարևոր բաներ, ինչպիսին են ամուսնական ծեսերը, գույք գնելը, բնակարանամուտը, ծեսերը, ներդրումները, նոր բիզնես սկսելը եւ այլ կարևոր գործողություններ, քանի որ դրանք կարող են բացասական հետևանքներ ունենալ։ Խուսափեք նոր գործ սկսելուց, հնարավոր է, որ հանդիպեք չնախատեսված խոչընդոտների, որոնք նախկինում չէիք սպասում։ Խուսափեք երկար ճանապարհներից, խուսափեք ճանապարհորդություններից, նաև չի կարելի այդ ժամերին գնալ գործնական կամ աշխատանքային ճանապարհ կամ ճամփորդություն։ Խուսափեք կրոնական արարողություններից, կնունք եւ այլն, ամուսնություն, նշանադրություն։ Խուսափեք գործարքներից, խուսափեք որևէ ապրանք, տրանսպորտ, զարդեր կամ թանկարժեք իրեր գնելուց կամ վաճառելուց։ Այս ընթացքում կատարված գործարքները կարող են հանգեցնել չնախատեսված կորուստների եւ խնդիրների։ Եթե դուք արդեն իսկ սկսել եք աշխատել, ապա երբ գա այդ ժամը, որը որ ես կնշեմ, մի դադարեցրեք ձեր աշխատանքը։ Այդ դեպքում ձեզ չի խանգարի այդ ժամը։ Եվ այսպիսով, եթե մարդիկ կլինեն, ովքեր բնակվում են օտար երկրում եւ ժամերը չեն համապատասխանում Հայաստանի ժամանակի հետ եւ մշտապես որևէ գործերի մեջ եք, եւ ոչ թե զբաղված եք, շատ եք զբաղված եւ բիզնես ունեք, ապա եթե ձեզ հարկավոր է 1 տարվա օրացույց, կարող եք դիմել եւս ադմինին։ Նա ձեզ կնշի բոլոր տեղեկությունները։ Իսկ հիմա արդեն կնշեմ օրերն ու ժամերը, կարող եք գրանցել միայն Հայաստանի համար։ Եվ այսպիսով, հունվարի 26-ին, երկուշաբթի օրը, ժամը ինը անց երեսունչորս րոպեից մինչև տաս անց քառասունյոթ րոպեն։ Հունվարի 27-ին, երեքշաբթի օրը, ժամը տասնհինգ անց քառասուներկու րոպեից մինչև 16:55 րոպեն։ Հունվարի 28-ը, չորեքշաբթի օր, ժամը 13:15 րոպեից մինչև տասնչորս անց քսանութ րոպեն։ Հունվարի 29-ը, հինգշաբթի օր, ժամը տասնչորս անց քսանինը րոպեից մինչև տասնհինգ անց քառասուներեք րոպեն։ Հունվարի 30-ին, ժամը 12:00-ից մինչև 13:15 րոպեն։ Հունվարի 31-ին, ժամը տաս անց քառասունվեց րոպեից մինչև 12:00։ Եվ իհարկե փետրվարի 1-ին, կիրակի օրը, ժամը 17:00-ից մինչև 18:15 րոպեն։ Այսքանը, սիրելիներս, դիմացեք այս մեկ ժամը եւ թող բոլորիդ գործերը միմիայն հաջողակ լինեն, որովհետեւ այս մեկ ժամը մեզանից խլում է այն, ինչ որ մենք կարող է տարիներ շարունակ արել ենք, եւ սկսելով այս ժամանակ ձեր գործը, եթե նոր գործ է, ապա այն կարող է ուղղակի դատապարտված լինել կանգնելուն եւ ստիպված լինեք հետագայում այս գործը ուղղակի թողնել։ Այսքանը, լավ եղեք։